հիվանդա, որը ստացել է բեկորային վնասված, կրծքավանդակի բեկորային վնասված և բավականին շատ արունակործր է։ Նույնպես այդ հիվանդին վիրահատել են Ստեփանակերտի հանրապետական հիվանդանոցում, փայլուն վիրահատությունը կատարվել է։ Այս պահին կարծում եմ կյանքին վտանգ չկա և ինքը մենք որոշ հետազոտություններից հետո ինքը կգնա վերակենդանացման բաժանում, որպեսզի բուժումը շարունակի։ Շատ նա լուսանջատեք, ասպեն ուշի գնել։